История о том, как мой армянский муж ходит в магазин за продуктами. Ես ռուս եմ, իմ ամուսինը հայ է, ու եթե ես տունը մի հատ գործ ունեմ ու պետք է խանութ գնամ մի բան առնեմ, ամուսինը ասում է՝ Լյուբա, դե ես կգնամ, դու քո գործ արա տունը։ Մենակ սպիսակ գրի, ինձ ուղարկի։ Ես ասում եմ՝ լավ, թող գնա։ Սպիսակ գրում եմ, ինքը գնում է խանութ, ես սկսվում եմ իմ գործ անի, ու գիտեք ինչ, ամեն վայրկյան ես պետք է իրան сообщение պատասխանեմ, կամ ինքը զանգում է, ես սեր պետք է պատասխանեմ, գործը չեմ կարամ անեմ։ Ինքը զանգում է, ասում է՝ Լյուբա, դու գրել ես կաթ պետք է առնեմ, ինչ ձևի կաթ է, այդ կարմիր упаковка կամ կանաչ упаковка։ Ես ասում եմ՝ կարմիր упаковка, ինքը միլիոն ֆոտոներ ուղարկում, ասում է՝ էսի առնեմ կամ էսի առնեմ։ Հետո վերջը տուն գա, ես ասում եմ, ես իմ գործը չեմ հասնում անեմ, որովհետև դու ամեն վայրկյան զանգում ես, գրում ես, ես պետք է պատասխանեմ։ Ու ասում եմ, կյանքս, ավելի լավ է ես մյուս անգամ ես կգնամ խանութ, հետո գամ տուն, իմ գործը շարունակեմ, տենց ավելի արագ ու պրոդուկտիվնի կստացվի, լավ։ Ինձ ասեք, ձեր մոտ էս էլ տենց է։